ոճին, ես Լարեն եմ։ Այսօր կխոսենք ազատազրկված անձանց կրթության իրավունքի մասին։ Ազատազրկված անձին ունեն կրթություն եւ մասնագիտական ուսուցում ստանալու իրավունք։ Քրեապատարողական հիմնարկի վարչակազմը պետք է համապատասխան պայմաններ ստեղծի ազատազրկված անձանց կրթության եւ մասնագիտական ուսուցման կազմակերպման համար։ Կրթությունը եւ մասնագիտական ուսուցումը նպաստում են, որպեսզի ազատազրկված անձինք նոր մասնագիտություն ձեռք բերեն կամ բարելավեն իրենց մասնագիտական հմտությունները, ինչը հետագայում օգնում է աշխատանք գտնելու հարցում։ Ազատազրկված անձանց հանրակրթությունը կազմակերպելու տեսանկյունից կարևոր նշանակություն ունի իրավական կրթության եւ վերականգնողական ծրագրերի իրականացման կենտրոնի գործունեությունը։ Կենտրոնը Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարության կողմից ստացել է հանրակրթական ծրագրերով կրթական գործունեություն իրականացնելու լիցենզավորում և 2019 թվականից ազատազրկված անձանց համար կազմակերպում է հանրակրթություն։ Ազատազրկված անձանց հանրակրթության կազմակերպմանը անդրադառնալիս պետք է անդրադառնանք նաև Արթեգի Երեկոյան դպրոցին։ Արթեգի Երեկոյան դպրոցը գործում է Արթեգ քրեապատարողական հիմնարկում։ Այնտեղ հանրակրթություն են ստանում 18 տարի լրացած ազատազրկված անձինք։ Այս դեպքում սակայն խնդիրը այն է, որ դպրոցը գործում է միայն Արթեգ քրեապատարողական հիմնարկում գտնվող ազատազրկված անձանց համար, և այնտեղ չեն կարող հանրակրթություն ստանալ 18 տարին լրացած մնացած քրեակատարողական հիմնարկներում գտնվող ազատազրկված անձինք։ Ազատազրկված անձինք կարող են ստանալ նաև բարձրագույն կամ հետևական կրթություն։ Ազատազրկված անձանց բարձրագույն կամ հետևական կրթությունը կազմակերպվում է հեռավարձով, ինչի համար անհրաժեշտ են հեռահաղորդակցության տեխնոլոգիաները, օրինակ ինտերնետ կամ համակարգիչներ, որոնց օգտագործումը սակայն քրեակատարողական հիմնարկներում արգելված է։ Ազատազրկված անձի դիմումի արգելության դեպքում քրեակատարողական հիմնարկի վարչակազմը համաձայնություն է ցուցաբերում այն ուսումնական հաստատության հետ, որտեղ տվյալ ազատազրկված անձը ցանկանում է շարունակել իր ուսումը կամ ցանկանում է ուսում ստանալ։ Չնայած սահմանված օրենսդրական դիրաշխիքներին և առկա ընթացակարգերին, ազատազրկված անձանց բարձրագույն կամ հետևական կրթության կազմակերպումը ուղեկցվում է մի շարք խնդիրներով։ Դիտարկումները ցույց են տալիս, որ ազատազրկված անձինք բարձրագույն կամ հետևական կրթություն ստանում են իրենց հաշվին, այսինքն պետությունից ուսման բարձր փոխադրման հարցում որևէ աջակցություն չեն ստանում, և քանի որ հեռահաղորդակցության տեխնոլոգիաները, օրինակ համակարգիչ կամ ինտերնետը արգելված են, բույի հետ կապը ապահովվում է ազատազրկված անձանց հարազատների միջոցով։ Սա առաջաբերում ևս մեկ խոչընդոտ, այսինքն, եթե ազատազրկված անձի բարեկամները չեն աջակցում ուսման բարձի փոխադրության հարցում կամ չեն աջակցում բույի հետ կապը ստեղծելու հարցում, ապա ազատազրկված անձը փաստացի զրկվում է կրթությունը իրացնելու իրավունքից կամ հնարավորությունից։ Պաշտոնական վիճակագրությունը սակայն ցույց է տալիս, որ բավականին քիչ է բարձրագույն կամ հետևական կրթություն ստացող ազատազրկված անձանց թիվը։ Վերջին տարիների ընթացքում բարձրագույն կրթություն ստացել է 5 տատապարտյա, հետևական կրթություն 2 տատապարտյա, ընդ որում բոլոր տղամարդիկ են։ Ազատազրկված անձինք ունեն նաև մասնագիտական ուսուցում ստանալու իրավունք, մինչդեռ այստեղ առկա է օրենսդրական բաց։ Խնդիրը այն է, որ Հայաստանի Հանրապետության քրեակատարողական օրենսգիրքը
Մասնագիտական ուսուցում ստանալու իրավունք նախատեսվում է դատապարտյալների համար, ինչտեղ ձերբակալված եւ կանոնավորված անձանց պահելու մասին օրենքը նման իրավունք կանոնավորված անձանց համար չի նախատեսում։ Քրեակատարողական հիմնարկներում ազատազրկված անձանց մասնագիտական ուսուցումը կազմակերպում է իրավական կրթության եւ վերականգնողական ծրագրերի իրականացման կենտրոնը։ Մասնագիտական ուսուցման դասընթացները ներառում են հայոց լեզու եւ քրեականություն, կիրառական դեկորատիվ կիրառական արվեստ, բիզնես գրագիտություն եւ այլն։ Այս դեպքում խնդիրը այն է, որ իրավական կրթության եւ վերականգնողական ծրագրերի իրականացման կենտրոնը մասնագիտական ուսուցման դասընթացները կազմակերպում է 12 քրեակատարողական հիմնարկներից միայն 3-ում՝ Աբովյան, Արմավիր եւ Արթաշեն։ Այսինքն նշված քրեակատարողական հիմնարկներից այլ քրեակատարողական հիմնարկ տեղափոխելու դեպքում ազատազրկված անձանց մասնագիտական ուսուցում ստանալու իրավունքը խախտվում է։ Ազատազրկված անձանց կրթություն ստանալու իրավունքի մասին հավելյալ տեղեկատվությունը կարող է ծանոթանալ տեսանյութի նկարագրական բաժնում։